Մարիա Կարապետյան։ Շնորհակալ եմ հարգարժան փոխոսնակ, պարոն Խանդանյան, հարցս երևի թե ոչ այնքան ձեզ է ուղղված, որքան մեր ընդդիմությանը, բայց գուցե ունենաք մտորումներ նրանց քաղաքական մտքի ընթացքի մասին։ Տեսեք, նախորդ քննարկման ժամանակ կայծակնային արագությամբ նրանց քաղաքական միտքը հաշվարկում է, որ Ուկրաինայում պատերազմի բերումով է, որ Հայաստանը վերջին տարիներին գրանցել է ինչ-որ տնտեսական աճ, բայց այդ քաղաքական միտքը կաղում է կամ բացակայում է, ի վիճակի չէ հաշվարկել, թեկուզ դանդաղ մի քանի տարվա ընթացքում հաշվարկեր, թե Հայաստանի շրջափակման մեջ լինելը ինչ օգուտներ կարող է բերած լինել այլ երկրներին։ Սրա մասին իրենք ի վիճակի չեն հաշվարկ անեն, որ Հայաստանը եղել է շրջափակված երկիր, դա ամենայն հավանականությամբ մեր անմիջական հարևաններին, հեռու հարևաններին տվել է մեր վատ կացությունից բխող իրենց դիտանկյունից առավել շահեկան դիրք, որովհետև միջազգային տարանցումը տեղի է ունեցել իրենց տարածքով։ Հիմա ակնհայտ է, որ Հայաստանի ապաշրջափակումը կարող է այդ գործընկերների հաշվարկների մեջ որոշակի փոփոխություն մտցնել։ Այսինքն նրանք էլ պետք է վերադիրքավորվեն, հասկանան, որ այ մեզ հետ պատահած այդ վատ դեպքից հետո, որի իրանք մեղավոր չեն եղել, բայց շահել է։ Հիմա ինչպես պետք է անեն, որ իրենց տարանցման ուղիները եւս շարունակեն լինել մրցունակ։ Եվ հնարավոր է, որ այդ երկրները մեղմ ազդակներ ուղարկեն, օրինակ ասեն, որ այդ ապաշրջափակման մեջ իրենք կուզեին չկորցնել հյուսիս-հարավ ուղղությունը, մենք ասենք իհարկե անպայման այդպես ենք անելու, որովհետև դա մեր շահերից է բխում։ Այս մեղմ երկխոսությունը, այս երկու ֆրակցիաները ուռճացնում, դարձնում են թրիփը աշխարհաքաղաքական սպառնալիք է, թե երաշխիք։ Ու հետո մեզ են մեղադրում, որ գուցե հայոց ցեղասպանության համար մենք ուզում ենք մտածենք կարող է այդ ժողովուրդները ինչու են մեզ ցեղասպանել, մեր հասցեն այդ մեղադրանք են հնչեցնում, բայց այստեղ տեղում ասում են, որ ուրիշ ազգերը մեզ կարան ցեղասպանել թրիփի համար։ Արձագանք բան։ Տիկին Կարապետյան, ձեր մտքերի ընթացքի հետ լիովին համաձայն եմ, ուղղակի նշեմ, որ Հայաստանը թրիփը իրագործելով չի ուզում, որ թրիփը լինի էքսկլյուզիվ ճանապարհ միջազգային տարանցման համար։ Ուզում է, որ թրիփը լինի միջազգային տարանցման համար եւս մեկ ուղի։ Եվ այստեղ Հորմուզի նեղուցի օրինակներ բերում, տեսնում եք, որ լավ չէ, որ միջազգային որոշակի տարանցումների համար մեկ ճանապարհ է մնում։ Ես կարծում եմ մենք մեր գործընկերներին սա պետք է կոմունիկացնենք մեր հարևան եւ ավելի լայն տարածաշրջանի, որ Հայաստանով անցումը ձեր ապրանքների ձեր համար հերթական ալտերնատիվն է, որը կարող է տնտեսության վրա դրական ազդեցություն ունենալ եւ այլն, եւ այս առումով նաեւ տարբեր հետազոտություններ ցույց են տալիս, որ արևելքից արևմուտք այնպիսի ծավալ կա բեռնափոխադրումների, որը այսօրվա գործող տարանցիկ ուղիները ուղղակի չեն հասցնում սպասարկել։ Ուստի թրիփի բացումը, ես կարծում եմ այլ տարանցիկ ուղիների համար, մեր հարևանությամբ գործող, սպառնալիք լինել չի կարող, եւ այդ ուղիները գուցե մրցակցեն, բայց զուգահեռ կկարողանան կկարողանան ապահովել այդ տարանցումը։ Չգիտեմ, այսպիսի արձագանքի ակնկալում եմ արծից թե ոչ, բայց արձագանք։ Շնորհակալ եմ, որ խոսում եք Հայաստանի եւ նրա անելիքների մասին, բայց ես էլի մեր ուշադրությունը պետք է տանեմ դեպի ընդդիմություն։ Այստեղ նախկինում նախորդ քննարկումների ժամանակ խոսվել է տնտեսական խաղաղության մասին, եւ ես ուզում եմ հասկանամ ինչա կոչվում գործունեության այդ տեսակը, երբ Հայաստանի ներսից հայամետ հանդես եկող քաղաքական գործիչները կարող են այլ երկրներին Հայաստանի կառավարող ուժի ենթադրենք սխալ քաղաքականությանը արձագանքեն ագրեսիվ եւ իրանք ներսից այդ ագրեսիվությունը հիմնավորեն։ Ասենք օրինակ հնարավոր է, որ մեզ տնտեսական ցեղասպանության ենթարկեն թրիփի պատճառով եւ պարզվի, որ այստեղ կան մարդիկ, ովքեր համարում են, որ այդ տնտեսական ցեղասպանությունը մենք ենք վրա բերել։ Պատասխան։ Տիկին Կարապետյան, մենք դրա ականատեսն ենք եղել վերջին 5 տարիների մեր այստեղ գործունեության, որ երբ որ ոչ միայն թրիփի վերաբերյալ, ցանկացած
գործընթաց, խաղաղության գործընթացի ցանկացած բաղադրիչ, որը մենք քննարկել ենք եւ կյանքի են կոչել, դրանից առաջ շատ այսպես բանով հնչել է պատերազմը սկսվելու, հեսա պատերազմը լինելու, հեսա պատերազմը լինելու բանը, ոսկեպարի եկեղեցին կտանու պատերազմ կսկսվի։ Այս տրամաբանությունն է գործում, թրիփը հեսա իրականություն է դառնալու, թրիփի գնացքները գալու են ու գնան եւ մեր սիրելի ընդդիմությունը մնալու է գնացքից ուշացած։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։